Երևանի Այգեքցու 30 հասցեում գտնվող 750 քառակուսի մետր հողատարածքը կրվախնձոր է դարձել երկու հարևանների միջև։ Բաբայանների ընտանիքը պնդում է, որ դեռ 1973 թվականին ընտանիքի հայրը Սիմոն Բաբայանը համաձայնություն է տվել, որպեսզի իր բնակելի տան Բաքում հարևանը ավտոտնակ կառուցի, սակայն պայմանով, որ նրանց չի անցնելու հողի նկատմամբ սեփականության կամ տնօրինության իրավունքը։ Այժմ ստացվել է, որ հողամասը Բաբայաններինն է, հողամասի վերակառուցված ավտոտնակը հարևան Գասպարյանին է։ 756 քառակուսի մետր, մինչև հիմա մենք մուծում ենք այդ ամբողջ հողի փողը, որ նայք, մինչև այն շենքն էլ երևի հենց այդ հողի մեջ է, մենք մուծում ենք, ուրիշները օգտագործում են, և այս անօրինական բաները սիրուն, ով է փող աշխատում, չգիտենք, ում ասում ենք, ասում են, մենք մեր օրինականն է, մենք կանգնենք հիմա ԱՍ-ի, որ պետք է սեփականաշնորհեինք, գնաց դատի տվեց, ժամանակավոր թույլ են տվել, որ օգտագործի, բարձով ուղակի, երբ ձեզ պետք լինի, ես դուրս եմ գալու, չգիտես ինչ, մենք էլ հավատալով թողել ենք, փողն էլ մենք ենք վճարում հողի, դատավորը սիրուն վերցրեց ու հողը իրան սեփականաշնորհեց։ 70 տարի է մեր հողն է, մենք մուծում ենք, մենք իրան տվել ենք վարձով, բայց դատավորն ո՞վ է, որի հողը ծախի, իրավունք չունի դատավորը, մերն է, վարձով տվել ենք իրան, ու ինքը ընդեղ գարաժ ունի։ Մենք վարձակալության մասին որևէ դեպք պայմանագրի չունենք, բայց չես գոգում ժամանակը, որ թույլ է տվում գարաժ, գարաժում օգտվի ինքը, քանդման դեպքում ենթակա չափող հատուցմանը կամ նոր տեղի հատուցմանը երկար վախտով եք տվել վարձակալության։ Գործն անցել է դատական բոլոր ատյաներով, տարբեր են եղել դատարանների որոշումները, մի դեպքում մեկի, մյուս դեպքում հարևանի օգտին են որոշում կայացրել։ Ինչով դարձել են հեսա 756 քառակուսի մետր։ Էնա։ Վճիրը կայացրել է դատավորը։ Կադաստրի տված տեխնիկական եզրակացության վրա, որը իրավունք չունի, խնդրեմ։ Կադաստրն է թուղթը տվել, որտեղ թուղթ իրավունք չունի դալու։ Ես գնացել եմ, դիմել եմ բանին, Զախարյանին, եւ Բաշյանը պատասխանել է, որ կառավարության առընթեր արշավ գույքի կադաստրի պետական կոմիտեի կանոնադրության համաձայն կոմիտեին դատարանի որոշումներով փորձակնություն իրականացնելու եւ տեխնիկական եզրակացություն տրամադրելու գործառույթ վերապահված չէ։ Պաստորեն են այս բանի վրա վճիր կայացրել, որը իրավունք չունի կադաստրը տալու։ Սիմոն Բաբայան էսա 85 թվին մահացել է, գրել են 90 թվին գնացել աշխատ գործքամ իրա հետ, թույլ տվություն ա տվել, որ ինքը գարաժ կառուցի, մեռել է, գնում ա թույլ տվություն տալու 5 տարվա, այ 6 հոգով մենք ստեր ենք ապրում, իսկ ձմեր այն մի սենյակի մեջ։ Բայց իրենց հողի լիարժեք տեր ու տիրական համարող Բաբայաններն ասում են, թե չեն զիջելու, թեև Անուշ Արաբկիրի շրջանի ոստիկաններից դուր է ստացել, թե ամուսնու նկատմամբ քրեական գործ են հարուցել, մեղադրում են իր հողամասում կառուցված հարևանի ավտոտնակի պատը քանդելու համար, ինչը սակայն ժխտում են Բաբայանները։ Եվ ամեն օր ոստիկանները այսօր էլի զանգել են, ամուսնուս կանչում են, որ յանի դուք եք քանդում, ոչ ամուսինը ծեր տունը, ոչ մեկը, ես էի, ինքն է մեկ էլ, պատը պետք է շարեք, մենք պատերազմ ենք։